Հարգելի գործընկերներ, Իգոր ծրագրի հարգելի մասնակիցներ, ողջունում եմ բոլորիդ եւ ուրախ եմ այս հանդիպման համար։ Նման հանդիպումները արդեն դարձել են ավանդական, այսինքն հենց ծրագրի մեկնարկի տարվանից, եթե չեմ սխալվում, մենք նման հանդիպումներ կազմակերպում ենք եւ շատ կարեւորում ենք, որպեսզի նաեւ հնարավորություն ունենանք քննարկելու հարցեր, որոնք գուցե շատ ուղիղ կապված չեն պետական կառավարման համակարգի եւ օրակարգերի հետ։ Ես շատ կարևորում եմ Իգոր ծրագիրը, որովհետեւ դերևս այն միակ ծրագիրն է, որ Սփյուռքի մեր հայրենակիցներին պետական համակարգի հետ կապելու փորձ է անում։ Մենք ուրիշ այդպիսի ծրագիր չունենք։ Եվ սա ինչ-որ ձևով արտահայտում է նաև մեր տեսլականը Հայաստան-Սփյուռք հարաբերությունների մասին եւ ընդհանրապես հայկական օրակարգի մասին։ Եվ ուզում եմ ձեզ ասել նաև, որ իմ ընկալմամբ այսօր Հայաստանում տեղի են ունենում շատ խորքային փոփոխություններ։ Այդ խորքային փոփոխությունները առաջին հերթին սոցիալ-հոգեբանական նշանակություն ունեն, դրանք մտածողության փոփոխություններ են, եւ կարծում եմ, որ այդ փոփոխությունները անխուսափելիորեն տեղի են ունենում եւ տեղի են ունենալու նաեւ Սփյուռքում։ Եվ շատ կարեւոր է, որ մենք այս փոփոխվող մտածողությունը ճիշտ քարտեզագրենք, եւ այդ քարտեզագրման արդյունքում պիտի անխուսափելիորեն արձանագրենք, որ դրա կենտրոնում Հայոց պետականությունն է, Հայաստանի Հանրապետությունը։ Տեսեք, ես երբ որ ասում եմ սոցիալ-հոգեբանական փոփոխություն եւ մտածողության փոփոխություն, ես ուզում եմ նախարձանագրենք, որ դա չի վերաբերվում ուրիշներին, դա վերաբերվում է բոլորիս, այդ թվում ինձ, որովհետեւ ես կարծում եմ, որ էական փոփոխություններից մեկը որ տեղի է ունենում, հետևյալն է, որ շատ մեր պատմության ընթացքում, Երրորդ Հանրապետության պատմության ընթացքում հաճախ կամ երբեմն Սփյուռքը դիտարկվել է որպես Հայաստանի Հանրապետության կառավարման օժանդակ ինստիտուտ։ Փոփոխությունը, որ տեղի է ունենում, հետևյալն է, որ մենք ասում ենք, որ Սփյուռքը Հայաստանի Հանրապետության կառավարման օժանդակ ինստիտուտ չի կարող լինել, որովհետև Հայաստանի Հանրապետությունը, ինչպես ցանկացած պետություն, իր հստակ մեխանիզմներով գործիք է, որտեղ շատ հստակ նկարագրված է, ովքեր եւ ինչպես են կառավարում այդ մեխանիզմը։ Եթե այդ մեխանիզմի ճարտարապետության մեջ չկա մի որևէ դետալ, կամ ոչ դետալ, այլ ավելի մեծ ամբողջություն, եւ մենք փորձում ենք այդ ամբողջությունը կապել այդ մեխանիզմին, մենք արգելակում ենք այդ մեխանիզմի առաջընթաց։ Այս ակնհայտ բանը։ Եվ այս տրամաբանության մեջ ես կարծում եմ, որ փոփոխությունը, որ տեղի է ունենում, շատ կարևոր է եւ շատ էական։ Բայց մյուս կողմից ես ուզում եմ հակադարձ տրամաբանությամբ էլ նայել, որ շատ դեպքերում նաեւ Հայաստանի Հանրապետությունն է ընկալվել որպես Սփյուռքի կառավարման էլի օժանդակ կամ ոչ օժանդակ գործիք։ Ես ուզում եմ ասել, որ իմ ընկալմամբ սրան եւս պետք է վերջ տալ։ Ինչու՞։ Որովհետեւ Հայաստանի Հանրապետությունը Սփյուռքի կառավարման օժանդակ կամ ոչ օժանդակ գործիք դարձնելու պարագայում մենք Հայաստանի Հանրապետությունը դուրս ենք դնում իր իրավազորության սահմաններից եւ հետեւաբար Հայաստանի Հանրապետությունը դարձնում ենք ավելի խոցելի։ Եվ մեր ռազմավարությունը, որի մասին ես խոսել եմ, որ Հայաստանի անվտանգության ապահովման հայեցակարգային հենքը լեգիտիմությունն է կապ ունի նաև սրա հետ, որ մենք կարող ենք գործել միայն այնտեղ, որտեղ մենք ունենք իրավազորություն եւ լեգիտիմություն գործելու։ Մենք չենք կարող գործել այնտեղ, որտեղ մենք չունենք իրավազորություն եւ լեգիտիմություն գործելու որպես պետություն։ Եվ ահա այս հանգամանքի բերումով անխուսափելիորեն տեղի են ունենալու փոփոխություններ, սոցիալ-հոգեբանական փոփոխություններ, նաև Հայաստան-Սփյուռք հարաբերություններում։ Ես նկարագրեցի, թե ինչը չպետք է լինի
այնպես ինչպես մենք պատկերացրել ենք։ Այսինքն ես հասկանում եմ, որ իմ ասացի միջև որոշակի ճեղք կա առաջանում, բայց ես այսօր պատրաստ չեմ այդ ճեղքը լցնելու փորձ անել նույնիսկ, որովհետև չեմ կարծում, որ որ դա իմ գործն է կամ առնվազն միայն իմ գործն է, դա ավելի լայն քննարկումների անհրաժեշտություն ունի և այդտեղ Հայաստանի Հանրապետությունը կամ Հայաստանի Հանրապետության պաշտոնյաները կարող են խոսք ունենալ, ասել ինչ-որ բան, բայց կարծում եմ, որ այս քննարկումները ավելի հանրային և ոչ պաշտոնական մակարդակի քննարկումներ են, թե ինչպիսին պետք է լինեն Հայաստանի և Սփյուռքի միջև նոր հարաբերությունները, որ նրանք այլևս այնպիսին չեն և չեն լինելու, դա կարծում եմ ակնհայտ է։ Եվ այս առումով Իգոր ծրագիրը ավելի է կարևորվում, որովհետև դա ի վերջո խողովակ է, որ այն մարդիկ, ովքեր ուզում են ներգրավված լինել, և Հայաստանի Հանրապետությունը իր բոլոր թերություններով և առավելություններով տեսնել ներսից, այսինքն Հայաստանի Հանրապետությունը կամ Հայաստանը ընկալել ոչ թե սրբապատկեր, որի առաջ պետք է մում վառել, այլ կենթանի օրգանիզմ, որը ունի առավելություններ, որը ունի թերություններ, որը կարող է տեղ-տեղ լինել սիրելի, որը տեղ-տեղ կարող է լինել ոչ գրավիչ, որը կարող է տեղ-տեղ, այսինքն կենթանի օրգանիզմ, բայց այս սրա մեջ լավ լուրն է նա, որ կենթանի օրգանիզմը կարող է մարզվել, կարող է մարզել, կարող է ինքը իր վրա աշխատել և ձգտել, դառնալ ավելի լավը, որովհետև պատկերը կամ սրբապատկերը ինքը այնպիսին է, ինչպիսին կա, նրա ոչ կարաս ավելացնես, ոչ կարաս պակասացնես, այսինքն իր հետ հարաբերվելու կենթանի ռեժիմ չկա, կամ պետք է տենց, այսինքն բան չկա, ինտերակտիվ չի սրբապատկերը, պետությունը ինտերակտիվ է, որովհետև պետությունը ապրող է, որովհետև պետության մեջ ապրում են մարդիկ, այսինքն մարդկանց աշխատանքի կատարածի և չկատարածի արտահայտության հետ գործ ունենք և սա շատ լավ է։ Ընդհանրապես մեր պետության մեր ընկալումը մեզնից սկսած, ինձնից սկսած, հասկանում եք, մենք ընդհանրապես այդպիսի ազգային բնավորություն ունենք, ես այս վերջերս կառավարության նիստում խոսեցի կոթողացման այդ ֆենոմենի մասին, որ մենք սիրում ենք ամեն ինչ կոթողացնել, այսինքն կոթողացնել նշանակում է, որ մի ոպե բոլորը թլհեռու էստեղից, ոչ մեկ չմոտիկանա, հեռվից նայեք, ոչ մեկ չկպնի, ոչ մեկ չմտնի, ոչ մեկ դուրս չկա, նայեք հեռվից։ Եվ մենք ունենք բնավորություն նաև ամեն ինչ սրբացնել, որը հենց կոթողացումից մի հատ էլ էս կողմը։ Եվ երբ որ մենք պետությունը, մենք պետությունն էլ ենք կոթողացնում և սրբացնում, թվում է, թե ինչ, իսկ ինչ վատ բան կա, ինչին եք դեմ։ Պրոբլեմն է նա, որ մենք, երբ որ կոթողացնում և սրբացնում ենք, մենք մեզ զրկում ենք այն ավելի լավը դարձնելու հնարավորությունից։ Եվ մենք մեզ զրկում ենք այն ընկալումից, որ պետությունը ընդամենը գործիք է մարդկանց կյանքը ավելի լավը դարձնելու համար։ Կոթողացման և բանի սրբացման տրամաբանության մեջ պետությունը գործիք է, որը պետք է երկրպագել, ինքը անքննելի է։ Տեսեք, մենք սրբացրինք մեր բանակը և ինչի հասանք։ Այսքան քննարկում խոսում ենք, ասում ենք, չգիտեմ, պատերազ, պարտություն ես, և չենք արել ամենակարևոր արձանագրումը։ Այսինքն շատ բաների մասին խոսել ենք, բայց ցանկացած քննարկում ի վերջո պետք է գա եզրակացության, որը լինի կարճ, կոնկրետ և հասկանալի, ըմբռնելի։ Այն ինչ որ մենք տեսել ենք 20 թվին դրանից հետո, դա մի բանի մեր բանակի սրբացման պատճառը, մեր բանակի կոթողացման պատճառը, որ չասեք, հանկարծ վատ բան չասեք, հանկարծ չքննադատեք, գինեք բանակը այդ ուրիշ օրգանիզմ, իրան չի կարելի վատ բան ասել, բայց բոլորս միևնույն ժամանակ իմացել ենք, թե այդ կոթողի պատերից ներս ինչա տեղի ունեն, բոլորս ենք իմացել, սուտ են ասում, սուտ կասեն բոլոր են մարդին, որ չէ, մենք չգիտենք, որ տենցը, չգիտենք, որովհետև բանակում այս ընթացքում 100 հազարավոր ընտանիքների անդամներ մտել են և դուրս են եկել, իրանց հետ բերելով ինֆորմացիան, թե ինչա կատարվում ներսում։ Եվ մենք բոլորս ինձնից սկսած
մյուսներով վերջացրել, մենք տրվել ենք այդ բանին, որ հոբ սրբությունը, չկպնեք հանկարծ այդ սրբությանը։ Եվ մենք գնացել ենք այդ ճանապարով։ Կամ տեղ-տեղ ընդեղ որտեղ որ այլ վերաբերմունք լինելու փորձաղ է, այնց բոլորով հարցակվել ենք, լրացրել ենք, ոչնչացրել ենք, պատառոտել ենք, գցել ենք օմա, ոչ մեկը մոտ չկա։ Եվ հիմա էլի տենց ինստիտուտներ կան։ Բայց մեր ընկալումն է նա, որ չպետք է, հա, իմիջիալը սփյուրքն էլ կարող է պարզվի այդպեսի մի հանկարծ բան չասեք։ Պետությունը, Հայաստանի Հանրապետությունն էլ։ Հասկանեք, բանը սրբությունը կարևոր բան է, բայց ինքը ամենօրյա առարկայական աշխատանքին չի վերաբերվում։ Դա վերաբերվում է այն հոգևոր նստվածքին և հենքին բազային, որը մեր մեջ կա, որովհետև մենք շենքը կարող ենք վերակառուցել տարբեր ձևերով, չէ, բայց հիմնականում հիմքերին սովորաբար չենք կպնում, կամ կպնում ենք այն դեպքում, երբ որ մասամբ ենք կպնում, հիմա այս շենքը քանի անգամ է վերափոխվել իր պատմության ընթացքում, բայց հիմքերին չենք կպել, եթե ամրացնելու անհրաժեշտություն չկա, եթե այդտեղ բան չի, որևէ տեղ թույլ չի և նստվածք չի տալիս, չի շեղվում։ Եվ այստեղ իմ կարծիքով շատ կարևոր բաժանում է պետք անել հիմքերի և վերնաշենքի, ֆասադի, տանիքի, ներսի հարդարման այդ միջև, և մենք այսօր հետ ենք փորձում անել։ Ընդ որում ես շատ կարևոր եմ համարձանագրել, որ այս բոլոր պրոցեսները սնվում են կյանքի ապրելու անհրաժեշտությունից և տրամաբանությունից, զարգացման տրամաբանությունից են։ Եվ էլի շատ վատ է, որ աղետների միջով անցնելով, բայց մյուս կողմից էլ երևի այս փոփոխությունը, որ մեր հանրության մեջ տեղի է ունենում, մեր մեջ տեղի է ունենում, այդ էլ օբյեկտիվորեն պետք է առերեսվենք, ասենք, հա, երևի առանց դրա օբյեկտիվորեն հնարավոր էլ չէր, որովհետև ով ում ինչ էր համոզելու և որն էր ընդհանրապես դա համոզելու անհրաժեշտությունը։ Եվ այս առումով, էլի վերադառնալով, ուզում եմ կարևորեմ Իգոր ծրագիրը, որովհետև սա ստեղծում է շատ օրգանական կապ Հայաստանի Հանրապետության, այսինքն պետության և սփյուռքի միջև։ Ընդ որում կարող է թվա, թե մասնակիցների թիվը հլը եկեք ընդհանուր մեր թվերը նայենք, և այդ թվերի մեջ նկատի ունեմ հայերի թվերը, չնայած այդ էլ մի հատ ուրիշ պրոբլեմատիկա, չէ՞։ Մենք տենց թվաբանությանը միշտ չի, որ մեծ բան ենք, նշանակություն ենք տալիս, նրանք ես վերջես իմ մոտ հարցակես, ես որ անդհատ գրում ենք 10 միլիոն հայ, միտեղ կա այդ հայերի ցուցակը, թե չկա, համոզված են, որ չկա։ Ստեղել էլի սրբացման բաննա, հասկանում եք, ֆենոմենն է, որ այդ թիվը սուրբ է, հանկարծ չկպնեն, ինքը ոչ ավելանում է, ոչ պակասում է, չես կարա փոխես, ինքը 10 միլիոն է, մեկը ասի 10 միլիոն չի, 10 միլիոն 561 հազարը, բոլորը կհարցակվեն, կասեն, այդ տգետ, այդ դիլետանտ, դու որտեղից գիտես, ով է հաշվել, եւ այլն, մեկը ասի, չէ, 9 200 000, կասեն, այդ ստահակ, դու նսեմացնում ես հայերի համաշխարային ազդեցությունը, դու գրչի մի հարվածով 800 000 հայ ջնջեցիր։ Սա մեր իրականությունն է, սա մեր մասին է, բայց մենք պետք է խոսանք դրա մասին։ Եթե չենք խոսում, ո՞րն է դրա օգուտը։ Հա, բայց վերադառնալով էլի, թվում է, թե ինչ 10 միլիոնի մեջ ընդամենը մի քանի 100 մարդ է Իգոր ծրագրին մասնակցում, այդ ինչ գործոնա, ոչ դա գործոնա, դա շատ կարևոր գործոն, դա նախ քաղաքական ուղերձա, երկրորդը դա իրոք օրգանական կապա, այդ օրգանական կապերը շատ հազար ներողություն է համատության համար, բայց օրգանական կապերը գենետիկ մակարդակով են ձևավորում, իսկ գեները շատ բան են, անտեսանելի են, ինչպես մի հոգին կարող անտեսանելի լինել միլիոնավոր մարդկանց մեջ։ Եվ ես շատ կարևորում եմ, նաև այս խոսակցությունը, որովհետև հիմա ինչ որ այսօր ասացի, համարում եմ, որ շատ կարևոր բան է, բայց ուրիշ միջավայրում չէի ասի։ Այսինքն պետք է կարող ենք մենք այսօր հանդիպել մեր հանրության տարբեր շերտերի հետ,
ամեն լսարան ենթադրում է իր ասելիքը, իր ուղերձը, եւ ինչ որ հիմա ես ասացի, հնարավոր էր ասել միայն ձեզ հետ հանդիպման ժամանակ, եւ շնորհակալ եմ ձեր ուշադրության համար։